Պարոն Շահրամանյան, մասնակցում եք հանրահավաքին, ինչ սպասելիքներ ունեք, արդյոք կարծում եք իսկապես այն նպատակը, որ դրված է, հնարավոր իրագործել? Կարծում եմ համախմբման պարագայում հնարավոր է հասնել նպատակի, և այս շարժումը ունի այդ հնարավորությունը, քանի որ այն անձնավորված չէ և համախմբում է հայ ժողովրդին։ Պարզապես մեր գիտակցությանը և մարդիկ ուզենան, եթե ուզում են ինչ-որ բան փոխել, ապա պետք է անպայման միանան և զերծ մնան պասիվ դիտորդի կարգավիճակից, որովհետև քայլ չանելու, դիտելու, միայն դիտորդի կարգավիճակից և առավելևս քննադատելու պարագայում իհարկե ավելի դժվար կլինի որևէ նպատակին հասնել։ Շատերը ասում են, որ պետք է հստակ մեսիջներ հնչեն, հստակ գործողություններ լինեն, իսկ Բագրատ Սրբազյանը ասում է, որ սա համբերության պայքար է, պետք է համբերությամբ զինվել։ Դուք ինչ եք կարծում, ինչպես պետք է ընթացքը ընթանա։ Ես որպես քաղաքացի ինչն եմ կարևորում այս շարժման առումով, այն շատ հանգիստ է։ Ես վաղուց չեմ տեսել այսպիսի դրական էներգետիկա, որը շատ կարևոր է։ Մարդկանց, իսկապես մարդիկ կարոտ են մնացել հանդարտության կոչերի, մարդիկ կարոտ են մնացել բարի խոսքին, և այս առումով ևս այն տարբերվում է, որովհետև այն մարդկանց մեջ չի սերմանում թշնամություն, մարդկանց մաքրում է ագրեսիայից, որը շատ կարևոր է։ Այո, այս շարժումը հանդարտության շարժում է, որովհետև պետք է ստապ մտածելով քայլեր անել, ոչ թե շտապելով, որովհետև շատ դեպքերում մենք շտապելով ձեռք ենք բերում լուրջ ճակատագրական հետևանքներ ու սխալներ։ Այսօր ևս բազմամարդ է Հանրապետության հրապարակը, և ինչ է կարծում, արդյոք պահպանվի մարդկանց թիվը, եթե երկարի ակցիաները, հանրահավաքները։ Պետք է լավատես լինել, հեշտ չի, դժվար է, մենք հայտնվել ենք բավականին բարդ իրավիճակում, և պետք է համբերատար լինենք Սրբազանի կողքին, և մեկս մյուսին վարակենք բարությամբ, լավատեսությամբ, մեկս մյուսի թիկունքին լինելու, առանց վատաբանելու, անցել է արդեն ագրեսիայի ժամանակաշրջանը, փորձը ցույց տվեց, որ այդ կտրուկ քայլերի, այսպես ասած, փորձը ոչ մի լավ բանի չբերեց։ Մենք պիտի մեկս մյուսին այս պահին թևութիկունք լինենք, և նույնիսկ այս պարագայում էլ մարդկանց չբաժանենք, անջրպետ չդնենք, որ մենք լավն ենք, իսկ նրանք վատը, այլ պետք է հասկանանք, որ պետք է այս իրավիճակից դուրս գանք համախմբված, ոչ թե դարձյալ էլի շնամաբար տրամադրված են, որ գիտեք, նրանք վատն են, մենք լավը։ Չէ, պարզապես պետք է սխալը ուղղել։ Բագրատ Սրբազյանին որպես երկրի ղեկավար տեսնում եք։ Դժվար հարց եք տալիս, Բագրատ Սրբազյանին ես տեսել եմ, միշտ պատկերացրել եմ հոգևոր առաջնորդի կարգավիճակում, և դժվարանում եմ նույնիսկ պատկերացնել երկրի առաջնորդի կարգավիճակում։ Կյանքը ցույց կտա։